Սովորում եք ինից 12-րդ դասարանում, կամ քոլեջի առաջինից 3-րդ կուրսում, ծնվել եք 1999 թվականի փետրվարի 15-ից մինչև 2002 թվականի հուլիսի 15-ը, ցանկանում եք 1 ուսումնական տարի սովորել Ամերիկայի Միացյալ Նահանգների դպրոցում և ապրել ամերիկյան ընտանիքում, եթե այո, ապա մասնակցեք Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության կողմից ֆինանսավորվող Flex ծրագրի մրցույթին։ Արմավիրի մարզում քննությունը տեղի կունենա սեպտեմբերի 19-ին, ժամը 11-ին, Հացիկի թիվ 2 միջնակարգ դպրոցում։ 12-րդ դասարանում և 3-րդ կուրսում սովորող աշակերտները, ովքեր ենթակա են պարտադիր զինվորական ծառայության, ծրագրին դիմել չեն կարող։ Նախապես գրանցվելու անհրաժեշտություն չկա։ Մրցույթին մասնակցելու համար ներկայացեք քննական կենտրոն և ձեր հետ բերեք ծննդյան վկայական 3x4 չափի լուսանկար, գրիչ։ Ծրագիրը խրախուսում է հաշմանդամություն ունեցող երեխաների մասնակցությունը մրցույթին։ Տեղեկությունների համար զանգահարել 010 56 00 45 հեռախոսահամարին։